Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ստանիսլավսկի անվան ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանին։ Շնորհակալություն մեր հյուրավերը չմերժելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Այս տարի, անցյալ տարի, տարին սկսվեց համավարակով, ավարտվեց պատերազմով կապիտուլացիայով, բայց չնայած դրան դուք ակտիվ գործունեություն ծավալեցիք, եթե ամփոփենք անցյալ տարին ամբողջությամբ։ Այո, իհարկե, անցյալ տարին դա սարսափելի էր, թե ամբողջ աշխարհի համար, թե մանավանդ մեր ազգի համար դա շատ ծանր տարի էր եւ երևի այդ կոնցենտրատը դժբախտության եւ դժվարությունների երևի դժվար է համեմատել որևէ շրջանի հետ։ Բայց այո, թատրոնը անցյալ տարի ունեցավ 3 առաջնախաղ, 3 պրեմիերա։ Դա մենք սկսեցինք միջև համավարակի սկիզբը պրեմիերա կարողացանք ունենալ, դա փետրվարի 28-29-ին անցյալ տարվա։ Մեր գեղարվեստական ղեկավարը Կարեն Ներսեսյանը բեմադրեց Քաչնազարը, հետո սկսվեց համավարակը։ Այդ ընթացքում, ինչպես բոլորը երևի ամբողջ աշխարհով, տարբեր օնլայն ներկայացումներ, տարբեր օնլայն ծրագրեր եւ դրանով թե թատրոնը, թե փառատոնը, Արմոնը միջազգային թատերական փառատոնը, դրանով ոնց որ ապրում էին, ինչպես ամբողջ աշխարհը։ Հետո ամռանը, հենց որ կարողացանք խաղալ փառատոնը, գիտեք, երևի միակներ, գրեթե միակներ, որ կարողացավ ոչ օնլայն տարբերակով, օֆլայն տարբերակով ներկայացումներ խաղալ, ստեղծել այդ կապը հանդիսատես դերասան։ Մենք ունեցանք մի քանի տարբեր շատ հետաքրքիր նախագծեր, փառատոնը կարողացավ թե Վանաձորում նույնիսկ, թե Երևանում, թե մարզային ծրագրով եւ երևանյան ծրագրով բացօթյա տարբերակով դա նույնիսկ բերեց, գիտեք, հետաքրքիր նոր ձևաչափ, նոր մտքեր, նոր ներկայացումներ, նոր ինչու՞ չէ, նոր հաջողություններ եւ նաեւ թատրոնում մենք ունեցանք Բաքի Փարկաստո թատրոնը, Ստանիսլավսկու թատրոնը ունի փոքր բակ ներսում եւ այդ էքսպերիմենտը շատ հաջողված եղավ, շատ հաջող էր եւ երկրորդ առաջնախաղը դա մեր երիտասարդ բեմադրիչը Գոր Մարկարյանը բեմադրեց օրիգինալ ներկայացում, որը կոչվում էր Գարդենիա, եւ հիմա մենք այդ ներկայացումը տեղափոխում ենք արդեն մեծ բեմ, այսինքն մեծ դահլիճ, եւ փետրվարի 21-ին ես բոլորին հրավիրում եմ, որպեսզի դիտեք այդ ներկայացումը արդեն բեմում։ Եվ գիտեք, երրորդ ներկայացումը, երրորդ պրեմիերան դա արդեն պատերազմից հետո էր։ Երբ սկսվեց պատերազմը, իհարկե ոչ մեկը չէինք սպասում եւ դա շատ դժվար շրջան սկսվեց։ Գիտեք, կան պահեր ցանկացած մարդու մոտ, ցանկացած էակի մոտ, ցանկացած ազգի մոտ, եւ կան պահեր, որոնք կյանքը կարծում ես մի պահ կանգ է առնում եւ սկսում է շարունակել մեկ այլ կետից, մեկ այլ իմաստավորված կերպով, մեկ այլ հոգեվիճակով, եւ բոլորիս համար սկսվեց մի նոր փուլ։ Եվ այդ ընթացքում թատրոնը ներկայացումներ էր խաղում Արցախից եկած երեխաների համար, եւ դրանով մենք փորձում ենք մի ժամով երեխաներին հեքիաթ պարգևել, կյանքը դարձնել հեքիաթ, այն հեքիաթը, որը շատ կարևոր է երեխաների համար, որպեսզի իրենց աչքերը գոնե մի ժամով մի քիչ ժպտային եւ մի քիչ ծրվեին այդ իրականությունից, այդ դաժան դառը իրականությունից,
որի մեջ մենք բոլորս հայտնվեցինք։ Եվ երևի դեռ երկար ժամանակ այդ իրավիճակից մենք բոլորս պիտի կարողանանք դուրս գալ ավելի իմաստավորված, ավելի խելացի, ավելի տոկուն։ Եվ այդ ընթացքում ես ուղղակի զուգահեռներ եմ բերում, նաև փառատոնը նույնպես անմասն չմնաց, եւ փառատոնը նույնպես կարողացավ նոր նախագիծ սկսել։ Դա նույնպես հեքիաթներ մեր շատ հարգելի Վիկտորիա Ռեդոհովանեսյանը, որը ապրում էր երկար տարիներ Շվեցարիայում, նա ուներ այդ տեսակ փորձ, արդեն ներկայացնում էր հեքիաթներ էր պատմում ավելի ինտերակտիվ եւ ավելի հոգեբանական երեխաների համար, եւ մենք հավաքվում էինք, լոֆթում էինք հավաքվում, մի քանի այդ տեսակ փորձ ունեցանք, եւ այդ հեքիաթների միջոցով նույնպես փորձում էինք երեխաներին կյանք պարգևել։ Երեխաները շատ տարբեր էին։ Գիտեք, Ստեփանակերտից գալիս էին շատ սիրուն, շատ արդեն նախապատրաստվում էին, որ պիտի վերադառնան իրենց տները, շատ սիրուն հագնված, սիրուն պուպուշ, բալիկներ։ Իրանք մի կերպ էին ընկալում այդ հեքիաթները, լսում էին, հեքիաթները տարբեր էին, տարբեր ազգերի, հետո իրանք գլոբուսի վրա և քարտեզի վրա ցույց էին տալիս այդ երկրները, որոնց այդ հեղինակները, այդ հեքիաթները, որտեղից էին այդ հեքիաթները, և կար նաև խումբ երեխաների դադիվանքի գյուղի դպրոցից։ Գիտեք, այդ երեխաների աչքերը մինչև օրս ես տեսնում եմ, և գիտեք, երևի մեր բոլորիս հոգու պարտքն է անել այդպես, որ մեր երեխաները երբեք չզգան և չլինեն այդ հոգեվիճակում, ինչպես ես տեսա այդ երեխաներին, ինչու չէ իրենց դասախոսներին, իրենց դպրոցի տնորենին։ Ես խոնարհվում եմ այդ մարդկանց առջև, և Մարմոնոյի համար դա նույնպես շատ կարևոր նախագիծ էր, և մենք բնականաբար ապագայում նույնպես կունենանք այդ տեսակ հանդիպումներ և հեքիաթներ։ Եվ երբ ավարտվեց պատերազմը, թատրոնում մենք ունեցանք նույնպես առաջնախաղ, դա ևս մեր գեղարվեստական ղեկավարի բեմադրությունն էր, մեր Կարեն Ներսեսյանի, դա ամերիկյան գործ է, մարդիկ, գազանգներ, հանգամանքներ ներկայացումն է, որը և շատ խորն է, և շատ թեթև, և շատ արդիական է այն տեքստը, այն պիեսը, որը բոլորիս առաջ ներկայացվեց, և ես կարծում եմ, մեր հանդիսատեսը կսիրի այդ ներկայացումը։ Հիմա թատրոնը ունի ծրագրեր, մեծ ծրագրեր, հիմա մեր երիտասարդ բեմադրիչը Նորա Գրիգորյանը սկսեց ըստ Մարկեսի, ես եկել եմ միայն զանգահարել, այդ վիպակի հիման վրա ներկայացում է սկսել, արդեն ևս նախագծեր կան, մեր գեղարվեստական ղեկավարը սկսում է Մոլյեր, Սկապենի Արարքները, և այսպես շարունակ, ես կարծում եմ տարին շատ բովանդակալից կլինի, նաև կարծում եմ մեր հանդիսատեսի համար շատ կարևոր իրադարձություն է, որ թատրոնը արդեն դահլիճը, թատրոնը ջերուցվում էր, բայց դահլիճում, գիտեք, այդքան էլ հաճելի չէր նստել, և նայել ներկայացումը, երբ ցուրտ է լինում ձմեռը և ամռանը շոգ, այդպես որ հիմա մենք թատրոնը լուծեց այդ խնդիրը, և մենք ունենք ջերուցում, հիմա կարող եք գալ, և ձմեռվա ամիսների ընթացքում
ավելի հաճելի մտնոլորտում դիտել ներկայացումները, իսկ ամռանը Աստված առաջ արդեն զովացուցիչ այդ կանդիցիան երակաշխատի, այո, սառեցման համակարգը եւ օդափոխության, ինչը հիմա համավարակի ընթացքում դա շատ կարեւոր է, այդ համակարգն էլ նույնպես աշխատում է։ Ես ուզում եմ նշել, որ թատրոնը սկսեց նոր նախագիծ, դա մեր PR-ի բաժնի եւ Մամլո խոսնակի նախաձեռնություններ նաեւ բժիշկների հետ, բժիշկներին նվիրել ներկայացումներ, որպեսզի իրենք գան այն բժիշկները, որոնք այս անցած տարվա ընթացքում սկզբից COVID-ի ընթացքում անընդհատ աշխատում էին եւ հետո պատերազմի ժամանակ պայքարում էին, որպեսզի մեր տղաները ավելի քիչ զգան ցավ եւ դժբախտություն, որոնք մեր բժիշկները օր ու գիշեր աշխատում էին, եւ հիմա թատրոնը իրեն պարտքն է համարում, այո, այդպես ասեմ, որպեսի բժիշկները գան եւ գոնե մի քիչ ծրվեն իրենց արորիայից։ Մենք սկսել ենք արդեն այդ նախագիծը, արդեն մեր բժիշկները եկել էին մեր այդ երկու օր առաջ մենք ունեցանք համարի առաջնախաղ գազաններ, մարդիկ եւ իրադարձություններ ներկայացմանը, հանգամանքներ, ներողություն ամսի 23-ին, նույնպես 9 ամիս ներկայացմանը կգան մեր բժիշկները, եւ այդպես շարունակ այդ նախագիծը կլինի շարունակական, եւ հույս ունենանք, որ այս տարին մենք բոլորս մեր նախագծերը կանենք ուրախ, ավելի ուրախ եւ ավելի ուրախ իրադարձությունների համար։ Ինչու՞ չէ, ուզում եմ նշել, որ անցյալ տարի փառատոնը նույնպես հիմա մենք բոլորս շուտով կսկսվեն նաեւ Թումանյանին նվիրված ներկայացումներ, հոբելանն է Թումանյանի, շուտով լինելու է մեր, եւ փառատոնը անցյալ տարի միջազգային ծրագիր այդպես արեց, որ այն դերասանները, որոնք ուզում էին եւ շատ էին ուզում գալ Հայաստան եւ ցուցադրել իրենց ներկայացումները օֆլայն, online բացի online ներկայացումներից, աղթամար իրենք կարդացին տարբեր լեզուներով, եւ դա շատ սիրուն էր, եւ մեր դերասանները նույնպես, եւ ամեն մեկը իր ձևով դա ներկայացրեց, դա շատ գեղեցիկ եւ հետաքրքիր նախագիծ էր։ Այդպես որ երևի անցյալ տարին, անցած տարին մեզ բոլորին լիքը տխուր, դաժան օրեր պարգևեց, բայց կյանքը շարունակվում է, եւ մենք բոլորս պիտի ուժ գտնենք վերագտնելու այն կյանքի իմաստը, այն կյանքի ուժը, եւ ինչու՞ չէ, այո, թատրոնը, արվեստը այն կետերից է կյանքի, որ կկարողանա, ես համոզված եմ, կկարողանա մի լուսավոր կետ բացել մեր բոլորի հոգիների մեջ։ Արցախյան թեմայի շուրջ այս տարի լինելու են ներկայացումներ։ Գիտեք ինչ, պատերազմի։ Գիտեք ինչ, այդ ցավը, եւ գիտեք, մենք հիմա մենք հեռախոսներով, լապտոպներով եւ կոմպերով այդքան այդ կադրերը, որոնք մենք դիտում էին, այդքան դոկումենտալ կադրերը, լայվերը, որ մտնում էին, այդքան խորն էին, այդքան խորը եւ այդքան դաժան, որ ինձ թվում է մենք բոլորս պիտի մի քիչ դուրս գանք այդ ամենից, եւ ինձ թվում է, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ հիմա, որպեսզի ստեղծվեն համարժեք եւ համազոր ստեղծագործություններ, թե գրական, թե ներկայացումներ,
պետիր անցնի ինչ-որ ժամանակ։ Եվ ես իրոք չգիտեմ։ Եվ մի գուցե գիտեք, այդ վերքը պիտի սպիանա, նոր ստեղծվեն ներկայացումներ, ֆիլմեր, գրական նյութեր, ինձ թվում է դա հիմա լրության ժամանակ է, ընդհանրապես, հիմա մի քիչ պիտի ըստիս լրենք, հորհենք, մտածենք։ Թատերական կյանքը այսօր ինչ վիճակում է։ Թատերական կյանքը հիմա դե տեսնում եք, հիմա բոլոր թատրոններում նոր ներկայացումներ են բեմադրվում եւ կյանքը շարունակվում է։ Հանդիսատեսի առումով COVID-ից հետո փոփոխություններ կան։ Դե գիտեք ինչ, մենք պահպանում ենք սոցիալական հեռավորությունը, ջերմաչափումը, դիմակները։ Նույնիսկ որ ես եկա ձեզ մոտ, ես հարցրեցի մենք զրույցը ինչպես ենք վարելու դիմակով թե առանց, այդպես որ այդ բոլոր կետերը պահպանվում են։ Իսկ հաճախելիությունը նորմալ, գիտեք ինչ, հունվար ամիսը ընդհանրապես դժվար ամիս է Հայաստանում թատրոնի համար, բայց ես զգում եմ, եթե ամռանը COVID-ից հետո բոլորը իրոք ուղղակի շատ էին կարոտել եւ մեր բացօթյա տարածքը բոլորը գալիս էին, նույնիսկ ես հիշում եմ մի օր օգոստոս ամսին սկսվեց անձրև եւ ես մտածեցի, որ հիմա հանդիսատեսը դուրս կգա, քանզնեն տոմսերը, բայց մենք անձրևանոցներ բաժանեցինք եւ գիտեք, դա շատ ռոմանտիկ էր, որ բոլորը այդ գեղեցիկ ներկայացումը հանդիսատեսը նստած էր անձրևանոցի տակ, դիտում էին ներկայացումը, դերասանուհիները, 4 դերասանուհի այդ ներկայացման մեջ, իրենք անձրևի տակ էին խաղում այդ ներկայացումը, դից լուրջ անձրև էր, բայց ոչ մեկ դուրս չեկա, ոչ մեկ չանձնեց տոմսը, եւ երևի այդ մտնոլորտը այն ժամանակ մեկ այլ էր, բոլորը ուզում էին գալ թատրոն։ Ես կարծում եմ հիմա նույնպես մենք ունենք դրա կարիքը, մենք ունենք այդ կարիքը, որպիսի մենք սփոփվենք, եւ կրկնվում եմ, արվեստը, թատրոնը այդ վայրերից մեկն է, որտեղ մենք կարող ենք սփոփվենք։ Արվեստը բուժիչ հատկություն ունի հոգեբանորեն։ Այո։ Արմանո փառատոնը այս տարի արդեն մտածել է, երբ է կանցկացնել։ Գիտեք ինչ, ես այդ հարցին կարծում եմ, ես առիթ կունենամ եւս մի անգամ գալ ձեր տեղաբար։ Ես կարծում եմ, բնականաբար Արմոնոն եղել է, կա եւ կլինի, եւ Արմոնոն միշտ շուրջ ամբողջ տարին միշտ իր հանդիսատեսի հետ է։ Հիմա մենք նախատեսում ենք մի քանի պրեմիերա մոնոներկայացումների տարբեր վայրերում, եւ ես կարծում եմ միջազգային փուլը անպայման կլինի, բայց մի փոքր ավելի ուշ, եթե մեր ավանդական օրերը դա ապրիլի վերջ, մայիսի սկիզբն էր, ես կարծում եմ դա կլինի մայիսի կեսերից հետո, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում ամբողջ աշխարհում, եւ արդեն այն ներկայացումները, այն միջազգային ծրագրերը, որոնք մենք նախատեսում ենք, ավելի, գիտեք ինչ, վերափոխված, որովհետեւ մեր պատերազմի օրերին փառատոնը զգաց իրոք, թե ով է իրեն մեր համար ավելի մոտ, եւ մեր հարցերը, մեր խնդիրները հասկացող եւ հարգող եւ ընկալող մի երկրներ, չասեմ, դերասաններ, մեր բարեկամները, եւ բնականաբար այս տարի մեր միջազգային ծրագիրը պիտի այո հաշվի առնի, թե այդ օրերին մեզ ով էր գրում, ով էր զանգում, ով էր մեր կողքին, դա նույնպես շատ կարևոր է։ Եվ ինձ համար, ինչ վերաբերում է փառատոնին, այս տարի շատ կարևոր կլինի այդ մեր երեխաների համար եւ պատանիների համար ներկայացումները, միգուցե նույնպես ինտերակտիվ, որովհետեւ դա ես զգացի, որ դա
շատ կարևոր է, որպեսզի մեր մանուկները, մեր երեխաները արդեն այ իրենք են հիմա մեր թիրախային խումբը նաև։ Եվ ես կարծում եմ խորագրերից մեկը կամ մի քանիսը կլինի մեր երեխաների համար ներկայացումներ։ Միգուցե, այո, ինչո՞ւ չէ, դուք գիտեք, որ մենք ունենք արմոնոկլաս, այդ արմոնոկլասն էլ նույնպես զբաղված կլինի, այդպես որ այդ ավելի կոնկրետ եւ հստակ, ես կարծում եմ, մենք առիթ կունենանք հանդիպելու եւ խոսելու։ Եվ վերջում ինչ կմաղթեք հանդիսատեսին ձեր եւ հայ ժողովրդին։ Գիտեք, միշտ առաջ, որ ասում են սենց ստանդարտ եւ արդեն խոսքեր, առողջություն եւ խաղաղություն, մենք դա չենք ընկալում դրա իմաստը, դա ուղղակի սովորական էր, ինչպես արև, լույս, ջուր, ուղղակի սովորական խոսքեր էին, բայց անցյալ տարվա ընթացքում մենք զգացինք, որ դա է կարևորը, այդպես որ բոլորիս առողջություն եւ խաղաղ երկինք։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն էր Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանը։